Ողջույն, փոքրիկ հեռուստադիտողներ, եթերում կրկին հանելուկն է հարմարեք տեղավորվում, քանի որ հիմա զրուցելու ենք մեր այսօրվա փոքրիկ հյուրի հետ, մնացեք մեզ հետ։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Կներկայանաս։ Այո։ Ինչ է քո անունը։ Ռոզա։ Քանի տարեկան ես, Ռոզա։ 7 տարեկան ես, վստահ եմ, որ արդեն դպրոց ես գնում։ Եվ ո՞րն է քո ամենասիրելի առարկան դպրոցում։ Մայրենի լեզուն։ Ունես ընկերներ դպրոցում։ Այո։ Ու քանիսն են նրանք։ 3 3-ը կասես նրանց անունները։ Թամարա։ Այո։ Ֆրիդա և Սոնա։ Շատ լավ, ողջունենք նրանց։ Ողջունիր ձեռքով արա, վստահ եմ, որ նրանք հիմա մեզ դիտում են։ Եվ արի առաջինը ներկայացնենք այն բանաստեղծությունը, որը պատրաստել ես, որից հետո կրկին կշարունակենք մեր զրույցը, լավ։ Դե սկսիր։ Գարուն է գալիս, ծիլերն են դաշտում կանանչին տալիս, դռները բացեք, գարուն է գալիս, ձմեռը հալվել, դարձել է արու, դարձել է արու, դարձել է վտակ, արաքսի հունով գնում է արու, գնում է դեպի ծովան հատակ, ողջ բնությունն է հրճվանքիս լալիս, դռները բացեք, գարուն է գալիս։ Շատ ապրես, վստահ եմ, որ դու այս բանաստեղծությունը ընտրել ես, որովհետև իսկապես սիրում ես գարունը, այո։ Իսկ ինչ կարող ես ասել, ինչպիսին է գարնանը եղանակը, տաք է, ցուրտ է, կանանց ձևներ, թե ոչ։ Մի օր տաք է, մի օր ցուրտ։ Ճիշտ է, սակայն արևը շողում է, այո, և պատրաստում է, որ արդեն բնությունը զարթոնք է ապրում, ի վերջո թռչունները վերադառնում են տաք երկրներից։ Շատ լավ, կպատմես մեզ քո տիկնիկի մասին։ Իմ տիկնիկի անունը Մարի է։ Նա շատ գեղեցիկ է։ Ինչպիսին է Մարին։ Բնութագրին, որ մենք հասկանանք իրոք նա գեղեցիկ է, թե ոչ։ Նա աչքերս շատ սիրուն է, նա էլ է սիրուն։ Ինչ գույնի աչքեր ունի նա։ Կանաչ։ Կանաչ, հետաքրքիր է, շատ հետաքրքիր է։ Իսկ դու հոգ ես տանում Մարին մասին։ Այո։ Այո։ Ինչ ես անում, նրան ճաշ ես տալիս։ Ճաշն տալիս եմ, պարկասում եմ, քնցնում եմ։ Շատ լավ, իսկ քանի տարեկան է Մարին։ 4 տարեկան, լավ։ Իսկ հիմա կպատմես մեզ համար հեքիաթ։ Այո։ Սուտասանը։ Սկսիր։ Լինում է չի լինում մի թագավոր, այս թագավորը իր երկրում հայտարարում է, ով այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, իմ թագավոր ջան, կեսս կտամ նրան, գալիս է մի հովի ու ասում, թագավոր ապրած կենա, իմ պապը մի թագանակ ունի, որ այստեղից երկրի աստծերը խառնում է, կպատա իր, ասում է թագավորը, իմ հեն էլ մի ծխամորձ ունի, մի ծայրը դնում է բերանին, մյուս ծայրը արեգակից վառում, հովիվը գլուխը քորելով գնում է, ներս է մտնում մի դերձակ, ասում, ներեղություն թագավոր, ես շուտ պիտի գայ, բայց ուշացամ, 3 անձրև տեղած, գնացել իր կարկատելու, հա լավ ես արել, բայց լավ չէիր կարկատել, այսօր առավոտ մի քիչ անձրև տեղած, սա էլ է գնում, ներս է մտնում մի գյուղացի, թագավորի անկաճիչ մի բան է շշնջում, չէ, սուտ ես ասում, ես քեզ պարտք չեմ, թե որ սուտ եմ ասում, թագավորության կեսըց դուր, չէ, չէ, ճիշտ ես ասում, ասում է թագավորը, թե որ ճիշտ եմ ասում, մի կոտ ոսկին դուր, թագավորը մի կոտ ոսկին տալիս է, գյուղացին առնում և ուրախ ուրախ գնում է տուն։ Շատ լավ, շատ ապրես, հետաքրքիր հեքիաթ էր, վստահ եմ, որ մեր փոքրիկներին ևս դուր եկավ, իսկ հիմա ցանկանում եմ իմանալ, թե երբ մեծանաս ինչ ես ուզում դառնալ։ Ես ուզում եմ լրագրող դառնալ, բայց տեսա, որ լրագրողու աշխատանքը շատ բարդ է, որոշեցի բժշկուհի դառնալ։ Այսինքն դառնալու ես բժշկուհի, իսկ որոշել ես, թե ում ես բուժելու։ Այո, մայրիկիս, տատիկիս, եղբորս։
Շատ ապրես։ Եվ սիրում ես մուլտֆիլմ դիտել, Ռոզա։ Ինչ մուլտեր ես դիտում հաճախ։ Քաչնազարը եւ Մաշա Մեդվեցը։ Ուհ, շատ լավ։ Այսօր մենք շատ հետաքրքիր մուլտֆիլմ ենք դիտելու, այնպես որ քեզ եւ մեր փոքրիկ հեռուստադիտողներին ասում եմ, որ հարմար տեղավորվեն։ Հիմա սկսում ենք դիտել մուլտֆիլմը, իսկ մենք կհանդիպենք վաղը։